Պարոն Թունյան, հենց այն դեպքն է, որ կարելի էր երկարացնել ժամկետը քննարկման եւ այդ ամբողջ նաեւ կարևոր փոփոխություններն էլ իրավական նախագծում ներառվեր, նոր դրանից հետո ընդունվեր առաջին թերսման։ Այ սա հենց կարծում եմ այդպես ավելի ճիշտ է։ Ինչի՞ քվեարկի եք կամ ինչին ընդունվի առաջին թերսման թեկուզ մի նախագիծ, որը օրինակ խնդիր ունի սահմանադրության հետ։ Ինչի՞, որ հետո առաջինից երկրորդ ընթերցում փոխենք, ասենք տեսքը, հենա փոխենք, ընդունենք 4.5 տարի առանց այդ լիազորող նորմերի յոլային գնացել, մի ամիս, երկու ամիս էլ թող գնան եւ օրենք ընդունի ազգային ժողովը, գոնե որը չի հակասում սահմանադրությանը։ Եթե նա տարբերակ փառնամիտեսանի, այս տարբերակը կա, ուղղակի գիտեք ինչ, եթե հնարավոր է լինելու առաջին երկրորդ ընթերցում այդ իրավական խնդիրները շտկել, մենք առաջին ընթերցումը ընդունելով ուղղակի արդեն ժամանակ կշահենք, այսինքն լրացուցիչ անգամ չենք հետաձգի, բայց եկեք պարոն Գրիգորյան առաջարկենք, եթե շատ հրատապության բան չունենք, կարող ենք նաև հետաձգել, բայց ընդարձակով բովանդակային առումով ոչ ոք առողջություն չկրտես, պարոն Գրիգորյան։ Ուզեի արձագանքել մեր գործընկերոջը, նախ պիտի ասեմ, որ մենք 4 տարի յոլա չենք գնացել եւ երբեք լիազորող նորմի բացակայությունը չի խոչընդոտել մեզ եւ մենք դուք կներեք դուք ճիշտ չեք ասում, հիմնավորման մեջ հենց այդ գրածա, չի կարելի ոչ ճիշտ ասել, հիմնավորման մեջ գրածա, որ այդպեսի դեպքեր են եղել։ Ես ձեզ լսում եի, ես ուղղակի պիտի խնդրեմ դուք մեկ անգամ եւս նախագիծը նայեք եւ այս նախագծում առկա մի շարք լիազորող նորմեր, ուղղակի նախորդ երկու տարիներում ընդունված օրենքներից վերցվել են վերել են այստեղ, այսինքն մենք լրացուցիչ մի շարք աշխատանք արդեն իսկ արել ենք եւ այն դեպքերում, երբ որ մեզ անհրաժեշտ է եղել այդ նորմը մցնել, մենք առանձին մցրել ենք եւ երբեք չի խոչընդոտել լիազորող նորմի բացակայությունը մեր միջոցառումների իրականացմանը, դա վստահեցնում եմ ձեզ։ Քննարկեցինք վարչության հետ, կարող ենք մեկ անգամ եւս հանդիպել աշխատանքը, եթե կլինի դրա կարիքը, բայց կարծում եմ, որ կարիքը չի լինի, որտեղ այնտեղ շատ սկզբունքային հարցեր չկան, մի արդեն իսկ մերոնք ամփոփացրել սարքել են եւ այնտեղ նայելով կարծում եմ, որ կհասցնենք, բայց կարող ենք մեկ անգամ եւս քննարկումից հետո ուղղակի կայացնենք որոշում։ Խնդրեմ, պարոն։ Տեսեք, ուրեմն այն ինչ որ հիմա դուք ասում եք, ուղիղ հակասում է այն նախագծի տեղեկանք հիմնավորմանը, որը դուք բերել եք։ Այդ նախագծի տեղեկանք հիմնավորման մեջ տարածիորեն գրված է, որ բազմաթիվ անգամներ պետական մարմինները հետ են վերադարձրել ձեր ենթաօրենսդրական նախագծերը եւ չեք կարողացել այդ գործառույթը իրականացնել լիազորող նորմի բացակայության պատճառով։ Հիմա հենց հիմա եթե կա այդ նախագիծը ձեր ձեռքի տակ տպված, դուք ինքներդ կարող եք հիմնավորման մեջ բերել, այսինքն հիմնական խնդիրներից մեկը, որ այս նախագիծը բերել եք, նաև դա է, եւ ձեր զեկուցվող նախագծի մեջ է դրված։ Ինչ վերաբերում է ոչ սկզբունքային սկզբունքային, ես չգիտեմ ինչքանով սկզբունքային ոչ սկզբունքային, եթե նախագիծը ունի սահմանադրության հետ խնդիր, սահմանադրականության հետ կապված խնդիր կամ այլ իրավական ակտերի հետ կապված խնդիր, սրանք պետք է լուծվեն, կարծում եմ նոր նախագիծը դրվի քվեարկության։ Բայցում նորից պիտի չհապանձայնեմ ձեր հետ, ուղղակի հետևալ միտքը ասելով, որի նայեք, երբ որ հիմնավորման մեջ գրված է, որ եղել են բազմաթիվ դեպքեր, երբ որ որոշ ենթաօրենսդրական ակտերի ընդունման համար վերադարձվել են նախագծերը եւ դրանք վերադարձված չեն մնացել եւ այդ վերադարձված նախագծերի համար մշակվել են օրենսդրական փոփոխություններ, որոնք իրականացվել են, որոնք ընդունվել են ազգային ժողովի կողմից արդեն իսկ, բայց որպեսի խնդիրը ավելի լավ ներկայացվի, գրված է այն ինչը որ եղել է, գրված է այն ինչը որ իրականությունը այդպեսին է եղել, չենք փորձել թաքցնել, բայց այն կարող ենք այստեղից նույնիսկ առանց չափազանցնելու ասեմ, կոմիտեի մեջ նշված լիազորությունների մեծ մասը մենք նախորդ տարի հենց այս նույն հանձնաժողովում ընդունել ենք, ուղղակի դուք այստեղ չեք եղել, այդ նույնը վերել ենք լսել ենք այստեղ, բայց դա չի նշանակում, որ դա մեզ խոչընդոտել է, մեր պրոցեսները գնացել են, մեր գործառույթները շարունակվել են, բոլոր միջոցառումները իրականացվել են, խնդրում եմ ուղղակի մի քիչ ավելի ուշադիր լինել։